Մինչև սաղ Լեննականը սպասեկի կլուճևոյ թեկնածուներից մեկի որոշմանը, եկեք մի համ էլ Կիքս նայենք վերջին զանգի 59-րդ սերիայից։ Կիքսը ուղարկել է Ալինա Կասպարյանը իմ Instagram-ին, Սայաթ Ծոպլոգի Instagram-ը ստիան ներքևը գրած է, մտի բաժանորդագրվի, դու է ղրկե։ Ուրեմն, այստեղ նայում ենք, որ Բագրատը թևերը խաչած կայնած է։ Իսկ քերթ մյուս կադրում, տերեմ, Բագրատի ձեռքերը ներքև են իջացրած։ Հիմի այն մարդիկ, ովքեր որ շատ կսիրեն կոմենտ գրել, ասել, հա ինչ այդ մարդը խո պտի պես կանգնած չմնար։ Ձեզի ասեմ, ուրեմն սիկ մի հատ եմ դուբլ է։ Ու իրանք մոռացել են, որ այս դուբլի ժամանակ Բագրատը ձեռքերը խաչած է կանգնած եղել։ Երկրորդ դուբլը սրետնի պլան նկարելուց իրանք Բագրատին պիտի ասեին, Բագրատ ջան, ձեռքերդ խաչած տեղից կշարունակես։ Ու դուր համար քերթ մյուս կադրում Շատ հետաքրքիր է։ Բագրատի ձեռքերը ներքև է իջեցրած, իսկ էպիզոդի մեջն էլ կիքսած է։ Դուք կդուրեմ ուշադիր եղեք, էլի։ Ուշադիր, սիրելիներս, դուք էլ ուշադիր եղեք, եթե կիքսեր կնկատեք, ուղարկեք Սայաթ Ծոպլոգ Instagram-ին։